Մենք խոսում ենք հետևյալի մասին։ Ինչ է հրահանգվել, այսինքն ինչ ուժի կիրառման մասին հրահանգ է եղել, ինչպիսի ուժի կիրառման մասին է եղել հրահանգը եւ արդյոք այդ հրահանգը, որը տրվել է, եղել է համաչափ ստեղծված իրավիճակին թե ոչ։ Համադրման ճշտելու Ռակոսյանը եւ Արկադի Ղուկասյանը ներկայանան դատա։ Ես կներեք մի հատ էս միտքը ավարտեմ։ Եւ այդ առումով հենց մենք զոհվածների մասին առանձին խոսակցությունը, ոչ թե հիմա դեռ հայտնի չէ թե ով է այդ զոհվածների մահվան համար մեղավորները, ովքեր են, որ կողմից են եղել այդ կրակոցները, երեւի բացի Չերոմուխայից, վնասված եւ վնասվածքից մահացած անձանցից մնացածի մահվան հանգամանքները ընդհանրապես պարզված չեն որևէ չափով, եւ թե որ կողմից է այդ մահը պատճառվել, այդ երկու կողմից որ մեկի կողմից է այդ մահը պատճառվել։ Դրա համար հիմա մենք զոհվածների, իդեպ մենք քչերից ենք, որ պնդում ենք, որ զոհվածների մահանալու հանգամանքները անպայման պետք է քննել, եւ ոչ ոք իրավունք չունի ասել, որ մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է, մինչեւ բոլոր մահերը պարզված չլինեն։ Հիմա, իսկ ինչ վերաբերում է, որ մենք համաչափ կամ անհամաչափ ուժի մասին ենք խոսում, հա, մենք ասում ենք հետեւյալը. ոնց կարելի ասել, որ պետությունը կիրառել է անհամաչափ ուժ այն դեպքում, երբ 187-ը մարմնական վնասված կստացած ոստիկաններ են եղել եւ 32 մարմնական վնասված ստացած քաղաքացի։ Իրենք դուք միգուցե նաև տեսած լինեք, կներեք, միգուցե նաև տեսած կլինեք այն կադրերը, ոնց են ցուցարարների կողմից կոկտել մոլոտովի կոկտելները շփորթվում ոստիկանների վրա։ Չկա մի քրեական գործ, որով որ կհիմնավորվեր, որ ցուցարարները նռնակներ են կիրառել կամ զենք զինամթերք են կիրառել։ Այդպես չի։ Չէ, այդպես չի։ Այդպես չի, դատավճիռները կարդացեք, տեսեք։ Դատավճիռներում զանգվածային անկարգությունների մասին են։ Չէ, խնդրում եմ մենակ այդ մի ասեք։ Այնտեղ հստակ կա շատ դեպքերում, այսինքն զենք կրող քաղաքացի, կներես էլի Թագուջյան, զենք կրող քաղաքացի եղել է, որ